Երաբլուր այցելեց իրական հայ ժողովուրդը առանց 5000 դրամով հոգին սատանային վաճառելու գնաց ու ծնկեց զինվորի թաթողա թմբին ու ներողություն խնդրեց ու շնորակալություն հայտնեց ուլաց եղավ ոչ մի հոգեորական չգնաց երրաբլուր եւ ճայցելեց զոհվածների շիրիմներին հետ պատերազմյան ժամանակահատվածում ականատես եղանք հայ առաքելական եկեղեցու սпасավորի մտեցմանը տեսանք սիրո ու նվիրման ճափը հայ ժողովրդի հանդեպ տեսանք նրանց ելույթները վճարովի միտինգների հարթակներից տեսանք ուլաց եղանք տեսանք ու ցավ ապրեցինք տեսանք ու աստված կանչեցին տասնյակ հոգևորականներ ոչ միայն վաճառել են իրենց այլ նաև փորձում են հայ առաքելական եկեղեցին ներքաշել քաղաքական հաշվեհարդարի եւ իրենց բիզնես կայսրությունը իրենց միլիոնները դղյակներն ու կարողությունը ապահելու համար այլև բացահայտ պարակտություններ են մցնում ժողովրդի մեջ այդպիսի չգիտակցելով որ ճանապարեն հարթում թե ներսի թե դերսի ծշնամուհամար ինչու է հայ առաքելական եկեղեցին այսքան քաղաքականացված ու կոռումպացված ինչու է դարերը ճանկրելով մեր օրեր հասած հայաստանը 21-րդ դարում այսքան ցավ տեսնում եւ ինչ սրտով հայն այսօր եկեղեցի մտնի ու աղոթի երբ անաստվածներ աստծունը դարձրել են վաճառասրա Հոկիների վաճառասրը Մինչև 17 կուսակցությունները շարունակում են Հայաստան աշխարհի բնաժնջման պլանի իրենց անհեթեթ գործողությունները Ադրբեջանը ոչ միայն զարգանում է մեծ թափով այլ նաև Արցախի գրավված տարածքներում ճանապարներ է կառուցում իսկ Ֆիզուլիում արդեն սկսել են բնակելի թաղամասերի կառուցապատման համար հողատարածքներ վաճառել mass-ով ընկերություններին ինչ ազգադավները կշարունակեն բացել Սևազգեստ մորսուկը Ադրբեջանը Արցախում նոր քաղաքն գյուղեր դպրոցներ համալսարաններ զորամասեր կկառուցի Մենք էլ կնայինք ու կզարմանանք, թե ինչպես ստացվեց, որ մենք մնացինք տեղում դողելիս, իսկ նրանք մեծ լոնքերով առաջ անցան, մոռանալով, որ 30 տարիների ընթացքում մենք ոչ միայն առաջ չգնացինք, այլ ականատես եղանք, թե ինչպես են մեր լուր տարապանքի վրա <th>թալանում երկիրը։ Սարսափելին այն է, որ այսօր այդպես էլ չեն լրրել Արփինե Հովանիսյաններն ու Աշոտյանները, ովքեր շարունակում են կեղծ լուրեր տարածել, բարակություններ մտցնել, հային-հայի դեմ հանել։ Քաղաք կաթիական պատերազմն հրահրում Իսկ հայ ժողովուրդը սպասում է իր տված հարցերի պատասխանին։ Ինչու սպանվեց հածբերողը, հած ինչու մարտի 1-ին հայի ձեռքով հայ սպանվեց, ինչու հոկտեմբերի 27-ին սպանտ կազմակերպվեց խորհրդարանում, ինչու ապրիլյանի զինվորը բահով կրրվեց, ինչու հայաստանի գործարաններն ու կարևոր կառույցները վաճառվեցին, ինչու մեն քաղաքապոխությունից հետո ժառանգություն ստացանք 7 միլիարդ դոլար արտաքին ֆարկ և ինչու նախքին իշխանությունների ներկայացուցիչների յուրական ճուրի կարողությունը 1 միլիարդ դոլարից ավելին է։ Ինչու մենք այսօր պետական կամ համայնքային հողեր չունենք։ Ինչու 30 տարի անց Գյումրին անտուններ ունի։ Ինչու է Մարոզ Մարգոն Մորացել, որ ворթի է կործրել եւ այդ ворթու հացն ու հացուստը Թալանչի գեներալին նկուհում է հայտնաբերվել։ Ինչու Արփինեն ու Աշոտյանը ասուլիս չեն հրավիրում եւ պատասխանում վերը նշված հարցերին եւ ինչու են նրանք այդքան ատում հայ ճյուղավորտին ու Հայաստանը։ Հայ ճյուղավորտը Հեղափոխություն իրականացրած եւ ստրկությունից ազատված հայ ժողովուրդը 100 հազարներով մեկ մարտուհի նման աիցելեցին Եռաբլուր, ծնկեցին ու լաց եղան հայ հերոս քաջերի շիրիմներին, իսկ ազգադավ կուսակցությունները անգամ սուքը փորձեցին քաղաքականացնել, հայի ցավը փորձեցին քաղաքականացնել, ի ցույց դնելով իրենց անսահման ապելությունը հայ ժողովրդի հանդեպ եւ աղոթում է հայը եւ խնդրում Աստծուն. Աստվածիմ, մեզ համբերություն մի տուր, մեզ ուժմի դուր, mais երկտուր, Հայաստան աշխարհի ապագան տանող դուրտ դուր, ապրելու հնարավորություն տուր եւ ֆրկիա զմես իճարեն։ Որդեկորույս ծնողի արցունքը ցավի համունի որ թեկորույս ծնողի սիրտը սաթի գույն ունի ազգադավների դաշանունը արիան հոտ ունի զինվորը այսօր պարս հայտարարում է որ պատերազմը ավարտված չէ որ թուրքի հետ կող կողքի 5 մետրի վրայեն կանգնած որ կանգնած են քնում մի աչքը բաց ու մատը ավտոմատի ձخانին սաֆարովը մortեց խաղախ քնածային հայը մortվեց 1915 թվականին իր տանը նստած հայը մortվեց սումգայի թում ու բաքվում իր տանը քնած հայը այսօր մort its ir aygunur havakelis u kharnevets tzora tsogh nran hyut ha i tzora tsogh aryan het u khamrets areva hayi vortik vor batsan kanayk airiatsan mayrer mi gisherum tseratsan hairer tsavits u ankarogutunic khamratsan isk davachannere der nikol heratsiren gorum phathatvats irents hazaravor dollaranots mortem ushtakneri mech hayer mahatshekhen anverch gorum yerabluhn en pghtsum isk 100avor tarhanvats entanikneri yerexaner Բո բիկ ոդքերով շեմին կանգնած կոշիկ ունենալ են Երազում։ Հայի ցավը սաթի գույն ունի, արցունքը ծովի համ ունի։ Կյանքն էլ մազից է կախված։ Հայը դավաճանների երեսից վաղվա օրվա ակնկալիք ճունի։ Ցույց տվեք Միհոլովակ, որտեղ 17 հուսակցություններից մեկը մի զոհված ձինվորի տանդուրը բացել, մի զոհվածի հոր ձեռք է ցերքել, մի տարհանված ընտանիքի երեխային մի կտոր ծամակ հաց է տարել։ Չկա հողակ չկա քանի որ ժամանակ չկա միտինգները կլանում են ամբողջ ժամանակը իսկ այդ ժամանակի դատարktողերը զինվորները լծնում են դավաճանության մասին նոր պատմություններով հայ ազգartsունքն աչքին հերոս ու ողջ մնացած ղերիներին դիմավորեց աղոտքով դիմավորողների մեջ ոչ հոգևորականներ կային ոչ էլ 17 կուսակցություններից որևէ անդամ ավելին նրանք ակտիվ քննադատեցին ղերիների վերադարձը եւ մեղադրեցին նրանց ողջ մնալու համար անդ Մուրադ առնալով Գերիների թեմային նշեմ նաև որ Ռուստամ Մուրադովն ասել է որ պաշտոնական Բաքուն ընդունում է հայկական կողմից գերեվարված 62 քաղաքացու փաստը։ Խոսքը խծաբերթի հատվածում կորած անձանց մասին է։ Սա շատ կարևոր երաշխիք է մեր գերիների կյանքի առողջության, անվտանգության, ինչպես նաև նրանց վերադարձի համար։ Հուսանք եւ հավատանք որ մեր գերիներին շուտ կվերադարձնեն, իսկ ներքին պարակտիչները գոնե այս անգամ լուր կմնան եւ իրենց փոխարեն սահմանը սկաց ու գերի ինկաց հերոսին դավաճան չեն անվանի բարի լուրերի շարքից հրաշքներ աստորեն կատարվում են թշնամու վերահսկողության տակ անցած տարածքներում իրականացվող ռոնոգական աշխատանքների արդյունքում ավելի քան 70 օր անհայտության մեջ հերոսաբար մակառած մեր վեց ժամկետային զինծառայողները ռոպեներ առաջ վերադարձան հայրենիք նրանք տուն վերադարձան ընդդերցում եմ նրանց անունները այվազյան արսեն կարենի սահակյան դավիթ գեգամի ստեփան նիկոլայ Սեյրանի, հարությունյան Արթուր Գարիկի, արմաղանյան Արման Արշակի, թումանյան Ռուսլան Սարգսիսի, բարի գալուստ մեր քաջ զավակներ Վերադառնամ Եռաբլուր եւ ասեմ, որ իևս մեկ սпасելի տեսարան նայներ, որ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն ու Վեհա Փար հայրապետը Եռաբլուր գնացին հայ ժողովրդի բազմահազարանոց այրսի հաջորդ օրը։ Գնացին մենակ ժողովրդից զատ։ Իսկ այդ մասին ժողովուրդը տեղեկացավ մամուլից այսի հաջորդ օրը։ Հարազատներ ջան, բարի երեկո։ 11:00։ Ժողովուրդ ջան, սաղի կարոտել եմ, այսօր լայվ չեմ մտա, այսօր ձեր ոչ մեկին չեմ տեսել ոչինչ։ Որ մտեք Edges, աշխադանկի տենակ, կհասկանա, որ շատ մեծ աշխադանկի մեջ եմ էլ է։, բար է իրավուր զինվորների տներով եմ անցը բոլորի նկարների image-ը են իրեք հոկու բաց եմ թողել որովհետեւ որն արդեն ավարտված մեր համար առավոտվա 8-ից այդ մարշտի մեջ են գայ այսպես ասած չգիտեմ օկնել ենք զինվորի հետի նկարները բոլորի image-ը իմ լսարանի ձեկած քույրիկը դրսից հովանավոր զինվորի կողքի աղջիկն է շատ թանկ քուրիկա Շատ հոգատար, շատ ցաներ օր ունեցավ, շատ հուզումնալից օր ունեցավ ինքը։ Դրսից եկած մեր քուրիկո օкна ձինորներին իր հնարավորության չափով։ Ես այդ ձինորների ցավը տանը, մենەسեք շատ հետաքրիր էր։ Համ լաց եղա անգամ հույս իրվեցին, համ չգիտեմ, ամեն ձևի բոլոր ձինորների նկարների իմեջում <a> ու որ օկնենենք, երկու հատն էլ նոր են ողնել, մեր գյուղի մեջ չեմ հասցրել նկարել, որովհետև այն վիճակը չէր։ 앤 뮤씨 հետ դեմքը ամբողջովին ավիրված էր, ելի չենք նկարել մի խոսքով, որը որ ցանկացել որ է նկարվել, որը չի ցանկացելի մեր զինորներն են, մեր օкна զինորները, մեր ID-ի մեջ են, એમ որ 3 հատ էսոր գրանցել եմ ու չեմ հասցրել, ու բոլորին ու որ ասել եմ 10-ից հետո կզանգեմ, ուղիղ 10-ից 20 բոլորդ հերթով զանգեք, հերթագրեմ, ղարկավորեմ, որ միուսներին եկնեմ։ Ու ամեն ինչի համար երեք էլ շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ աբարանի ողջ ժոկատից, այդ բոլոր հոբարներից, իրանց ֆիզիկապես ցուստված աջակցության համար։ Շնորհակալ եմ դրսի մեր հայությանը ինձ ու իմ զինվորի կողքին գਾਇնելու համար։ Չգիտեմ ոնց ասեմ, համ լավ օր եմ ունեցել, համ ցաներ օր եմ ունեցել, համ շատ չգիտեմ, sense հուզումնալից, ան մի խոսքով շատ դժվար էր։ Լացին, շատ լացինք շատ չգիտեմ համեն մեր հոգիները մի տեսակ սենց խաղաց, որ կարացանք լնենք նորից այդ ձինվորների կողքին։ Ուի խոսков ժողովուրդ ջան, բոլորիցս շատ գոհ եմ, շնորհակալ եմ։ Ուի թեթև էսօր իմ օրը չեմ ուզում փչացնեմ։ Ատամներս լվացել եմ, չեմ ուզում բերանս կեղտոտեմ։ Ուրեմն ինքնակալների տակ հատված մի խոսքով այդքան զինվորների կողքելել ենք վաղը նորից կանցնենք մեր աշխատանքին այն զինվորներին որ այսօր չեմ հասցրել հաստատին ճիշտը հասկանալ որը վերջացավ ուսսեսկի սադ մնաց Կարագ մտնելի մեջը տեսնակիչքան զինվորի կողքենք եղել, շատ դժվար էր, ساق տարբեր մեկը կոշում են, մեկ Երևան մյուս ցերներ, մեկը մյուս ցերներ, մեկը Հիվանդանոցներ սпасեցին, ինչեւ մտանք մի, մտան, մի խոսքով։ Սենց ցանը, խառը օրենք ունեցե, դրա մասը զիճակն այն է, ժողովուրդ ջան, այն ու որ խնդրել եմ Զանգի 10-ից հետո 10-ից 20 ուղիղ կզանգեք հարազատներ։ Պետեր գրիչով նորից համարները կգրենք, նորից կանցնենք ձեզ աջակցելուն անպայման, որովհետև մենք партտավոր ենք բոլորը

Այդ զինվորները կանեն են ինչ որ պետքա։ Այն որ դու, դու ձեր կեղտոտ բերանը բացեք անում գարլիքներ, դուք ինքներդ էլ կարա կանուեք զինվորի կողքին, բայց դուք սրբություն չունեք։ դուք հազիվ է թա կանգնեք մարոզի կողքին։ Տիկին մարոժան, ասեմ քեզ, երկու բար չեմ ուզեցի այսօր բերանս կեղտոտեմ, նախքին Ռոբերտա Սերժական կլանը պետք է այսօրին բերանից չհելներ, բայց հélավ։ Այն որ դու 40-25 տարեկան զինվորին որպես զոհվացի མ་йք այնում ես գորում ես պորնիկ, դու ո՞վ զասեմ այդ տղերքը հողի, քարի, անձրևի ցանտակ կռիվ տվեցին ու մուքո նմանների համար ոնց որ ձեր միուս տղերքը parza բարի եղե այդ տղերքին հարգես ու այդ տղերքը կո համար պորնիկներ չեն պորնիկ այն մարտիկ են այն իշխանություններն են որոնց դու պաշտպանում ես իմացար նրանք պորնիկ չեն նამდույն ինչ, չէ, ինչերի մեջով են անցը։ Էկել են հասա երրաբլու, որ էտել պղծեցիկ, էտել հարամեցիկ, տղերքին դաց պատերազմը սկսված օրվանից մենակ հարամելով եկ, պղծելով եկ զբաղված, ուրիշ ոչ մի բան չեք անում։ Լավ տեսանք ձեր 17 սակցությունը, ձեր Ռոբերտ հասերժական կլանը։ Լրիվ տեսանք, ինչա կատարվում։ Պարզա։ Ամեն ինչ տեսանք։ ընդհատվեց հույզեր ունեմ եսի մնաց զինվորների ցավը տանեմ ես խոնարվում եմ նրանց առաջ ես ուն որ օկնել եմ ինձмар թանգու հարազատ են ամեն ամիս էլ պետք է գնամ օկնեմ ենում էլ որ այսօր խոսքեի տվեջը հասցրեցի օրս ավարտվեց որովհետև այդ իմ հույզն են դրսից եկած իմ հovanavorը ին միջոցով ձես հovanavorողն արդեն հոգնելերի վիճակի չէ նա image-ում կցածა իմ զինվորներն ինեջում են շատ շնորհակալ եմ մի քիչ ուշ լայվ կմտնեմ տիկին մարոսկու անակարդակ վերաբերմունքի պատասխանը երբ ablur-ում զինվորների նկատմամբ դրա պատասխանը ես ինքս կտամ ներկայիս գործող իշխանության եւ ներկայիս գործող իշխանության կողք կանգնած հասարակության տեղը բոլորի պատասխանը ես կտամ մամներ պետք է ստեղծեն որ մարդը մնա ոչ թե եղճացնեն ես ասել եմ գեդի ջուրը կխմենք, մոմի լույսի տակեր կմնանք, բայց չեն գնալու այստեղից։ Ժವಾರությունը մարտու համար է։ Մեկը մնալու ենք։ Ասացի, որ մնալու ենք այստեղ։ Տոնատարը դնելու ենք մեր նախատակների հիշատակը հարգելու ենք, որպես քրիստոնյա նշելու են։ Իրենց հիշեցեցի, որ դուք ել եք քրիստոնյա։ Ասացի ձեր նվերներ կտանք կոնյակ։ Ես իրեն ուզում էի հասկանալի, որ քո զինվորները ինձ եկերեն մի անգամ ասում էին մագազին վոդկա։ Ես ասել եմ, օգիչ կամ այս մոտ, մենք չենք խմում։ Արտախի Ես ին Ֆեյսբուքի այսօր ասացի, եթե հարկ եղավ կստեղծենք Ավնո հանրապետություն։ Ես շատ չեմ մեհադրում, ինձ համար չէ, բայց գոնե ժողովրդին տեր ու տիրական լինեն։ Այսօր իշխանությունը ժողովրդի տերը պետք է լինի։ Մենք չենք դժգոհում։ Իմ ընկերների միջոցով լսում ենք ժողովրդի ցամاوارների խնդիրները, բայց դեզգացումներով լծված են։ Ասում են՝ ուր է։ Մեկը գալ պետական մարմիններից ասեր, ո՞նց է, ի՞նչ է կանոն։ Այդ խոսքից հետո եկան պետական մարմիններից Հայաստանի ու Արցախի Ռուս խաղապաները վստահ էին ու մեեն որ եթե անգամ զենքերը հանձնենք ձեր անվտանգությունը ոչինչ չի սպառնում ինքը իր ձերքը իր բրոնեժիլերին խփեց ասած խոստանում է տեղեկացված եկել էր ասած լսել եմ դու մի գիծ մինա պատելես ես, ես ասացի այո այսպեսի բանկա ասած կարող ես մեզ ծույց տալ տարա բարձացավ վերև տեսավ ադրբեջանցիների մեծ կուտակում կա ասած չէ շատ կուտակում կա ես գնամ զորքով գամ իրենց քշեմ գնաց ու չեկավ Երևի իր ընդհանուր նաճարльникն էլ ասած չէ։ Հիմա ես ի՞նչ հասկանամ։ Գալիս ես ինձ դինաթապում ես, դրոշաշարկում ես։ Ես կոնֆլիկտներ չեմ ուզում իհենց այս հետ։ Փորձում եմ հանգիստ բացատրել։ Քանի մարդ է շարունակում ապրել գյուղում։ Մարդիկ այստեղ ապրում են, դա փաստ է, ողորաբար միշտ 11-ից 13-ը ընտանիք կա գյուղում։ Գալիս են նաև անհատներ։ Ես գյուղացիներին ասում եմ, որ չա, չէ, սխալվում են, նա ով հայրենիք հասկացողությունը ինքս հետ է կապում։ Ամենամեծ երկությունը հ Ես ասում եմ, այս գացողությամբ մնացեք։ Մենք ամեն ինչով իրար կողքի կլինենք դիրքերում։ Ինչ գալու է թող մեր բոլորի վրա գա։ Մենք այսօր շրջապատված ենք մեծakanak տեխնիկա ունեցող ադրբեջանցիներով։ Ես 엘իչ եմ վախենում, ես ասացի դու այսօր իմ մայրակղակ Ստեփանակեր վերում ես ազերի ареստու լե անում։ Ես էլ նույն միտ ունեմ։ Գարած ինձ բաքուտ անես նոր տարվա ареստու անեմ։ Ասած դա ուրիշ հարց է։ Տեսց ու սպանեն էլ ջանդան, բայց պետք է մնա այդ մի կղափարը հայելիկը պաշտպանելու։ Այսինքն եթե սա էլ տանք, լավ, հետո լավ, բոլորըս վախոտ են, գնացինք ո՞նց են ապրելու, ուր գնանք ապրելու, ում աճ կլինեն։ Ինչ ասեմ ո տարին, եկան վոտկով մտան մեր երկիր, թող սպանեն կամ մահ, կամ ազատություն, բայց մենք ընտրում ենք կյանքը, չենք ընտրում մահը։